Նախնշեմ, որ գիտությունների թեկնածու դառնալու որոշումս ինձ բավականին դժվար է տրվել։ Բայց չի ասի, որ հեշտ է եղել այդ ճանապարհը։ Ամեն հաջողության հիմքում ընկած է առաջին հերթին նպատակասլացությունը եւ չարչարանքը։ Պետք է պատրաստ լինես որևէ մի արդյունքի հասնելու համար ցանկացած գործում, ցանկացած ոլորտում։ Պետք է պատրաստ լինես անսահման ջանքեր գործադրել։ Երկար ժամանակ է պահանջվել, որ համարձակվեմ հավակնելու գիտությունների թեկնածուի կոչմանը։ Այդ կոչումը համարում եմ բավականին պատասխանատու եւ պարտավորեցնող, ինչևէ երկու կարևոր շարժիչ ուժ ստիպեցին, որ ի վերջո այդ որոշումը կայացնեմ։ Մեկը հորս մեծ ցանկությունն էր եւ երկրորդը իմ գիտական ղեկավարի Սահմանադրական դատարանի նախկին փոխնախագահ Վլադիմիր Հովհաննիսյանի հորդորներն ու աջակցությունն էին, որ ի վերջո ինձ տարան այդ մտքին, որ համարձակվեմ հայտ ներկայացնելու գիտությունների թեկնածու դառնալու։ Ցանկացած ճանապարհ դա պայքար է։ Իսկ պայքարի սկզբում միշտ չէ, որ մարդը կարող է ճշտորեն ենթադրել, թե արդյունքը ինչպիսին է լինելու։ Նման շեղում որպես այդպիսին չէր կարող լինել, որովհետև կոնկրետ որոշման վրա աշխատելիս, կոնկրետ գործի վրա աշխատելիս մեր համար ուսումնասիրության առարկա է դառնում նաև տեսությունը եւ որպես կանոն մենք մեր դատական պրակտիկայով փորձում ենք տեսությունից չշեղվել եւ նաև տեսության, այսպես ասած, թեզերը կյանքի կոչել դատական պրակտիկայում եւ ոչ թե ընդհակառակը հակասել տեսությանը կամ տեսության մեջ առկա թեզերի։ Ես չի ասի, թե դատական պրակտիկան տեսական սկզբունքներից շեղվում է։ Եթե մենք խոսում ենք դատական սխալների մասին, դատական պրակտիկայում, որոնք անխուսափելի են, ոչ միայն մեր ընդհանրապես, ոչ միայն մեր երկրում, բոլոր երկրներում, դատական սխալը, ինչպես բժշկական սխալը բժշկագիտության ոլորտում, դա անխուսափելի է եւ այդ սխալները նաեւ ուղղելու ընթացակարգեր կան եւ ուղղվում են։ Նույնիսկ գիտնական իրավաբանը չի կարող հաջողել վերաքննիչ եւ վճռաբեկ այցաններում, եթե չունի առաջի այցանի դատավորի փորձ։ Ինչևէ, ամեն դեպքում միանշանակ կարևորում եմ գիտնական դատավորների ներկայությունը դատական համակարգում, հատկապես վճռաբեկ դատարանում, հաշվի առնելով, որ վերջինս հանդիսանում է իրավունքի դատարան։ Նյութական դատավարական նորմերը կիրառելիս դե հանդես է բերում գիտական համակարգված մոտեցում, բնականաբար դատական ակտի որակը էականորեն շահելու է դրանից։ Կցանկանայի ընդգծել վարչական բլոկին առնչվող օրենսդրական կարգավորումները մշակելու գործընթացում դատավորների, հատկապես գիտնական դատավորների կարծիքը հաշվի առնելու անհրաժեշտությունը։ Գիտական մոտեցման կարիք բոլոր ոլորտներն ունեն, բոլոր։ Եվ պետքա բոլոր գործողությունները, որոնք արվում են, երևի տրիվիալ բան եմ ասում, բայց գիտական հիմնավորվածություն պետք է ունենան։ Դասախոսի աշխատանքը ինձ համար խիստ պատասխանատու աշխատանք է։ Այնպես չի, որ ընդհանրապես լսարան չեմ մտել։ Փորձեր եղել են։ Պարզապես համարում եմ, որ դասախոսական աշխատանքը բավական պատասխանատու է եւ նաեւ էներգատար։ Հետեւաբար այդ աշխատանքով պետք է զբաղվեն նրանք, որոնք կոչված են այդ աշխատանքին։ 2008 թվականին հենց իմ մոտ մի փոքր ժամանակային առումով հնարավորություն եղավ, գրաֆիկս դեպացավ, ես անմիջապես անցա դասախոսական աշխատանքի, պրակտիկ աշխատում էի 2009 թվականից մինչև 22 թվականը։ Այսինքն դատավոր նշանակվելուց հետո ես հասկացա, որ ծանրաբեռնվածություն հնարավորություն չի տալիս։ Գիտեք, ես ինձ համարում եմ հին սերնդի մարդ եւ այդ նորարարությունների հետ այդքան էլ մեծ սեր չունեմ, հետեւաբար չեմ կարող այդպես ճշգրիտ պատասխանել, բայց իմ համար դատական ակտը ձևավորումը դատավորի ներքին համոզմունքի միջոցով, դատավորը մինչև տվյալ գործը իր միջով չանցկացնի, ընդ որում ոչ թե մտքի միջով, այլ սրտի միջով, ինքը չի կարող ճիշտ արդարադատություն իրականացնել։ Մենք հիմա չենք կարող ասել, որ արհեստական բանականության գործիքը իդեալական է այսօր, չէ։ Ես նկատել եմ, որ հարցերը տարբեր կերպ ձևակերպելիս տարբեր պատասխան ենք ստանում։
Այսինքն դու պետք է հասկանաս նաև թե այս հարցը տալով ինքը ինչ պատասխան կտա, դա կանխազգալով, կանխագուշակելով դու հարցը այնպես ձևակերպես, որ ստանաս ճիշտ պատասխան, այսինքն դու պետք է քո սպասելիքները ճիշտ պատասխանի դու ունենաս, այսինքն դու բավարար կրթական մակարդակ պետք է ունենաս։ Ես կասկածում եմ, որ որևէ ոլորտում կարող է մարդկային բանականությունը փոխարինել։